Մոտեցանք ավարտին։ Ահա այսպիսի հոտազերծիչ օճառներ եմ պատվիրել։ Ահա, տեսեք, ես մշտապես պատվիրում եմ այս օճառներից, որովհետև ես շատ-շատ եմ հավանում այս օճառները։ Ինչու համար։ Նախ ասեմ, որ այն բավականին հաճելի բույր ունի, նու տարբեր տեսակի բույրեր կան։ Այս անգամ վերցրել եմ ծաղկայինը և մրգայինը, էկզոտիկա բույրով։ Մի փոքրիկ լցնում ես ուղղակի ձեռքիդ վրա, լվանում ես և բավականին հաճելի բույր է գալի, ասեմ, որ շատ խիտ է, հատկապես շատ-շատ հարմար է ձուկ, խաշլամա, սոխ, սխտոր նման սուր հոտով ուտելիքներ օգտագործելուց հետո, երբ սուր հոտ է գալի ձեռքերից, նաև կարելի է ափսեները լվանալ հոտազերծիչ է, ինքը հոտ արագ չեզոքացնում է և նաև եթե անհրաժեշտություն կա, սեղանի շորը։ Ահա, այսպիսի տոնային քսուկ եմ վերցրել, հենց հիմա էլ հենց սա է քսած, իր մեջ պարունակում է կոլագեն, իսկ ինչու է անհրաժեշտ կոլագենը, որպեսզի մաշկը մշտապես լինի երիտասարդ, խորանի շերտերը այն ապահովի կոլագենով և մաշկը չկնճռոտվի։ Դրա համար շատ կարևոր է հնարավորին չափ շուտ խնամել մաշկը, իսկ այս տոնային քսուկի մեջ պարունակում է կոլագեն, It's Collagen շարքն է սա, բավականին ստացված հաջող շարք։ Եվ տարբեր երանգներ առկա են, 68, 71։ Լվացքի կոշիկները իմ, որոնք որ մշտապես կրկին ու կրկին պատվիրում եմ, ինչու համար, որովհետև նախ ասեմ, որ 1 կիլոգրամը հավասարազոր է 3 կիլոգրամ լվացքի փոշու, այն շատ լավ մաքրում է հագուստը, չի վնասում, անգամ լաքաներն է անցկացնում, մեջը չի պարունակում ֆոսֆատներ, իսկ ֆոսֆատը դա շատ վտանգավոր քիմիական նյութ է, որը որ ինչքան էլ որ դուք լվացքի մեքենայով լվացք եք, հա, անում, եթե ձեր փոշի մեջ կա ֆոսֆատ, այն պարզաջրի ժամանակ է դուրս չի գալի հագուստի վրայից, և երբ որ հագուստը չորանում է, մարդը կրում է, մաշկի միջոցով ֆոսֆատները անցնում են օրգանիզմ, ներթափանցում են օրգանիզմ և հետագայում առաջացնում են չարաբաստիկ քաղցկեղ հիվանդությունը։ Եվ հետևաբար եղեք առողջ, հետևեք, որպեսզի ձեր լվացքի փոշու մեջ ֆոսֆատ չպարունակի, այն 0+ է, կարելի է լվանալ նորածին երեխաների հագուստը, և նաև ալերգիկ մարդկանց համար է այն հիանալի, որպես այսպես ասած փրկիչ։ Ես ինքս ալերգիկ եմ եղել ժամանակին, բայց մեր մաքրող միջոցների հետ ես ուղղակի մոռացել եմ ալերգիաների մասին և մեր դեկորատիվ կոսմետիկան ալերգիա չի առաջացնում մի շատ պարզ պատճառով, որովհետև իրենց մեջ չեն պարունակում քիմիական նյութեր, հիմնականում այսպես պատրաստված են բնական նյութերով, որը որ այս դարաշրջանում ուղղակի մեզ ձեռք բերում է։ Ես դրա համար շատ սիրում և գնահատում եմ մեր ապրանքատեսականները։ Եվ ահա այսպիսի երեք հատ օճառ եմ պատվիրել։ Օճառներն էլ ինչքանով եմ շատ հավանում, որ իրենք ջրի հետ կոնտակտից հետո չեն լղկում, հա, իրենք պահպանում են իրենց տեսքը և մինչև վերջ այդպես ձիգ մնալով կարող եք օգտագործել։ Ահա այսպիսի գնումներ այս անգամ, սիրելիներս, եղեք տեղեկացված, հետևեք ձեր առողջությանը, ինչքան հնարավոր է, որովհետև թեկուզ մի փոքրիկ լումա, որ դուք ներդնում եք ձեր առողջության մեջ, դա կխոսի ձեր երկարակեցության մասին։ Ահա այսպիսի պատվերներ, եթե դուք էլ ցանկանաք օգտվել մեր օնլայն խանութից, ապա ես հեռախոսահամար կթողնեմ, կարող եք այդ հեռախոսահամարի Viber-ին կամ WhatsApp-ին գրել, ուզում եմ օնլայն գնումներ անել, և ես ձեզ կօգնեմ, թե ինչպես, ձեզ համար կբացեմ ձեր օնլայն շոփը, և դուք կարող եք մինչև 26% զեղչերով գնումներ կատարել, նվերներ ստանալ, մասնակցել բոլոր տեսակի սպառավաճառքներին, շահավետ գնումներ կատարել և հատկապես, երբ որ դուք պատվիրում եք տանից, այդ հնարավորությունը կա, տանը նստած հեռախոսի միջոցով կարող եք պատվիրել, եթե քարտ ունեք, տանից կարող եք վճարել, եթե չունեք քարտ, բանկոմատների միջոցով, և ապրանքն էլ առաքում են դեպի տուն։ Ահա այսպիսի հաճելի 21-րդ դարին համապատասխան գնումներ կարելի է անել տանը նստած կարգավիճակում և այն էլ առանց թունաքիմիկատների, բնական հումքի վրա պատրաստված ապրանքատեսականներ, իսկ ապրանքատեսականի բազմազան է, ինչպես նշեցի, 15,000 անուն ապրանքատեսականի տարատեսակ է, մենք վիտամինների մեծ տեսականի ունենք, սպասք ունենք, հագուստ, կոշկեղեն, պայուսակներ, սպորտային պարագաներ, մի խոսքով